Դերասաններ Արմեն Մարության եւ Ալլա Վարդանյան զույգի թորնուհին Անժելան, ով բավականին մեծ հայտնիություն է վայելում Instagram-յան հարթակում, հրապարակել է լուսանկար, որում իր մյուս տատիկ Պապիկի հետ է։ Անժելան մեծ ցավով հայտնել է իր Պապիկի մահվան մասին։ Նա մասնավորապես գրել է. «Աստված հոգիդ լույսերի մեջ պահի Պապիկս. Երջանիկ եմ համարում ինձ, որ երկար տարիներ կողքիս ես եղել»։ Ասված է գրառման մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։